Հարգելի քաղաքացիներ, տեսեք, հերթական անգամ, ահա, տեսեք, հերթական անգամ քաղաքացիական պայմանագիրը եկավ ու ցուցադրաբար դուրս եկավ դահլիճից։ Տեսեք։ Չէ, այնտեղ կանոնակարգով պետք է Կազմակերպությունը եւս։ Ահա, տեսեք, հարգելի քաղաքացիներ, այս մեր հետևն նստում են Հանրապետություն կուսակցության ավագանիները, իրանք էլ դուրս եկան։ Տեսեք ինչա կատարվում։ Ստեղ ասա, ես ով եք դուք։ Տեսեք, ժողովուրդ ջան։ Հա։ Տեսար մեզ ով ջան, ոնց էլա փախած։ Եկա ցուցադրաբար նստեցին, էլա գնացին։ Սիրելի երևանցիներ, ահա, տեսեք, հերթական անգամ քաղաքացիական պայմանագիրը, տեսեք, էսա, էսա իրանց դեմքը, էս են իրանք, տեսեք, ուր են, դուրս եկան, փախան, ահա, հարգելի երևանցիներ, հերթական անգամ քաղաքացիական պայմանագիրը, ուրեմն այն նախագիծը, որ պետք է հիմա քվեարկվեր, թողեց դուրս եկավ։ Չեն կարողանում ապահովել ուրեմն քվորում, իրանց մոտ բացակա ավագանի կա ու իրանք որպեսզի չքվեարկեն ու պարտվեն քվեարկությունով, ինչ են անում, փախնում են։ Վերջ։ Հələ տեսեք։ Այդ ձեր ընտրած իշխանությունն է, ժողովուրդ ջան։ Բա։ Երբ որ չեն կարողանում քվեարկեն, երբ որ չեն կարող իրենց քվեարկությունը անցկացնեն, թողնում ու փախնում են, թողնում ու փախնում են։ Ի դեպ, դա իրենց արյան մեջ է։ Իրանց քաղաքական առաջնորդներ են թողել փախել, հիշում եք, որտեղից։